Ժամանակին հայ հայտնիները սեքս սիմվոլ լինելու ցանկություն չունեին, քանի որ հասարակությունը հաճախ մերժողական էր դրամադրվում սեքսուալ հարինակցությունների նկատմամբ։ Շոու-բիզնեսում առավել ընդունելի էր համես տան աղջկա կերպարը, այժմ այդ կարծրատիպը որոշակիորեն կոտրվել է։ Շատ հայտնիներ չեն թաքցնում իրենց սեքսուալությունը, երբեմն էլ մերկանում են։ Star News.am-ը առանձնացրել է սեքսուալ հայ հայտնիներին։ Նազենի Հովանիսյան, ՀՄԻ-ի գեղեցիկ ցանկալի, այսպես կարելի է բնութագրել դերասանուհի հաղորդավարուհի Նազենի Հովանիսյանին, ով միշտ առանձնացել է նաև որպես խելացի աշխատասեր հայուհի։ Նազենի կիսամերկ լուսանկարներում հաճախ մերկության պատրանք է ստեղծվում, սակայն դերասանուհին միշտ որոշակի սահմանափակումներով է մերկանում։ Անկախ մերկանալ չմերկանալուց Նազենին միշտ ամենացանկալի հայ կանանց թոփում է։ Լիլիթ Հովանիսյան, երգչուհի Լիլիթ Հովանիսյանն ամուսնությունից հետո էլ չդադարեց ներկանալ որպես սեքսուալ ցանկալի երգչուհի։ Երգչուհին իր տեսահոլովակներում ֆոտոշարքերում միշտ ներկայանում է բաց հագուստով, սակայն Լիլիթի սեքսուալությունը դրանով չէ պայմանավորված։ Իվետ Ամոկոչյան, երգչուհի Իվետ Ամոկոչյանի երգերը շատերը գուցե չհիշեն, սակայն նրա միշտ նորովի և ցանկալի կերպարները շատերի մեջ են տպավորվում։ Այս երգչուհին շատ արագ հասկացավ, որ իր արտաքին տեսքը թույլ է տալիս մերկանալ և ընտրեց հայկական շոու-բիզնեսի ամենասեքսուալ ներկայացուցիչներից մեկը լինելու տարբերակը։ Վարդա, մերկապարուհի Վարդան աշխարհի ամենասեքսուալ կանանց ցանկում է։ Մերկապարուհին ոչ միայն հայ, այլևս արտասահմանցի տղամարդկանց է գրավել, իսկ այժմ ցանկությունը լի ձողի վրա պարել է փոխարինել բեմով։ Ըստ նրա ձողի վրա պարելը հեշտ գործ չէ, դրա համար ստիպված է լինում մշտապես կապտուկներ, կոշտուկներ, վնասվածքներ ունենալ։ Ամեն դեպքում Վարդային հենց ձողի վրա պարը հայտնություն բերեց։